Բժշկությունն ու նորագույն տեխնոլոգիաները մեկ ընկերության մեջ Հայաստանում բացվել է նման առաջին կենտրոնը FMD K&L։ Այն միջազգային խոշոր կազմակերպություն է, որը ներկայացուցչություն ունի արդեն մեր երկրում։ Ընկերությունը նախատեսում է ծրագրեր կազմել բժշկական ժամանակակից ցարգավորումների աշխատանքի համար, իրականացնել տարբեր դեղագործական ընկերությունների արտադրանքի հետազոտություն ու որակի վերլուծություն։ Ընկերությունը պատրաստվում է դառնալ տարածաշրջանային կենտրոն, ավելացնել բավական բարձր վարձատրվող աշխատատեղերի քանակը։ Հիմնականում աշխատանքի բնույթը բժշկական outsourcing-ն է, այսինքն բժշկական IT ոլորտն է, որը որ նույնիսկ հայաստանյան շուկայում կարելի ասել, որ որոշակի իմաստով նորություն է։ Բժշկական IT-ն իրենցից ինչ է ներկայացնում, կատարում են ամբողջական հետազոտություններ, գրվում են ծրագրեր բժշկական սարքավորումների աշխատանքների համար։ FMD K&L կազմակերպությունը միջազգային պայմանագրային հետազոտական կազմակերպություն է և մի շարք ծառայություններ է իրականացնում դեղագործական բժշկական սարքերի արդյունաբերության և բիոտեխնոլոգիայի ոլորտներում։ FMD K&L կազմակերպությունը տեսավ այդ ներուժը Հայաստանում, հիմք ընդունելով կրթական մակարդակը, ինչպես նաև Հայաստանի աշխարհագրական դիրքը, և որոշեց այստեղ ևս մասնաճյուղ բացել։ Ընկերությունը ամենախոշորներից մեկն է Չինաստանում։ Մենք գրասենյակներ ունենք Ամերիկայում ու Ասիայի տարբեր երկրներում։ Հայաստանում մենք հավակնություն ունենք դառնալ ամենամեծն ու հզորը։ Մենք հարցնում ենք, ինչու եք եկել Հայաստան ունենալով այդքան ներկայացուցիչներ տարբեր երկրներում։ Ուզում եմ ասել, որ այստեղ մենք տեսել ենք պրոֆեսիոնալ շատ մեծ պոտենցիալ։